কম হওয়ার চক্করে অসম Azad, parlayın kursan ne? Boşçunu mu emceğiz? Boşçunu mu emceğiz? Azad. Azad iste. Parlayın kursan ne? Okey bu. Tekrar. Parlayın marspet, parlayın kalabapet. Հարգելի գործընկերներ, ուրախ եմ շատ մեր այսօրվա հանդիպման համար։ Սիրելի կուրսանտներ, ձեր կյանքում թերևս սկսում է ամենակարևոր շրջաններից մեկը, երբ դուք ծառայության եք անցնում հայրենիքին։ Ես համոզված եմ, ձեր ծնողները, հարազատները ձեզ ծառայության ճանապարհելուց առաջ հորդորներ են տվել, և այդ հորդորներից կարևորագույնը թերևս եղել է պատվով ծառայելի հայրենիքի, լավ ծառայելի հայրենիքի։ Բայց ես ուզում եմ, բացի այն ընդհանուր շրջանակը, որի մասին սովորաբար ասվում է, այս առիթը օգտագործել գծագրելու համար այն գովանդակությունը, որը պիտի գործնականում նշանակել լավ ծառայել հայրենիքին։ Ես ուզում եմ ձեր բոլորի ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ զինվորական գործը, զինվորական ծառայությունը, զինվորական մասնագիտությունը ամենաինտելեկտուալ մասնագիտություններից մեկն է։ Մենք երբեմն շատ հաճախ զինվորական ծառայությունը բնականաբար ընկալելով որպես համազգեստի, կոշիկի, սննդի, տեխնիկական, նյութատեխնիկական այլ հարցերի համատեքստում, որը չափազանց կարևոր է, շատ հաճախ չենք նկատում, որ զինվորական ծառայությունը, զինվորական գործը ամենաինտելեկտուալ գործերից մեկը։ Եվ ես սա հատկապես, որ գտնվում ենք ուսումնական զորամասում, ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այդ հնարավորության վրա։ Ինչով է, ինչն է մեր զինվորի ընդհանրապես ժամկետային զինվորական ծառայության անցնող զինվորի երկտարյա ծառայության կարևորագույն գործերից մեկը։ Զինվորը մտնում է ուսումնական զորամաս և ըստ էության հիմնական տակությունը այն է, որ զինվորը այստեղ պետք է սովորի զինվորական գործ, սովորի զինվորական գործ։ Սա նշանակում է, որ բանակում, հատկապես ուսումնական զորամասում, մեր զինվորները դուք ստանում եք բազմաթիվ նոր գիտելիքներ, սովորում եք բազմաթիվ նոր հմտություններ, որոնք մեծ հաշվով ձեզ ամբողջ կյանքում կարող են ուղեկցել, անկախ նրանից դուք հետագայում զինվորական գործով կզբաղվեք, թե չեք զբաղվեք։ Եվ ես ուզում եմ մեր բոլորիս ուշադրությունը հրավիրել, հատկապես ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ զինվորի ծառայության ժամկետը ինչ-որ առումով նաև ուսումնառության ժամկետ է, նա ինչ-որ բաներ է սովորում։ Եվ մեր առաջնահերթություններից մեկը այն է, որ զինվորի ուսումնառության այս շրջանը մենք մաքսիմալ արդյունավետ օգտագործենք, որպեսզի զինվորը բանակից զորացրվելիս լինի շատ ավելի բարձր ինտելեկտուալ մակարդակում, քան եղել է մինչև զինվորական ծառայությունը։ Եվ ես ուզում եմ ձեզ կոչ անել, որ հատկապես այս ուսումնական զորամասում ծառայելու առիթը բաց չթողնել և հարստացրեք ինքներդ ձեզ գիտելիքներով, փորձեք հասկանալ, թե ինչ է զինվորական գործը։ Սա ձեզ համար մեծ շանս է սովորել ինչ է մարտավարությունը, ինչ է ռազմավարությունը։ Եվ ռազմավարական և մարտավարական մտածողությունը դա ընդհանրապես միայն զինվորական գործում կիրառվող հմտություն չէ, որովհետև մեր ամբողջ կյանքը գործունեություն անկախ նրանից զինվորական են, քաղաքացիական, թե որևէ այլ գործով ենք զբաղվում, մեր ամբողջ կյանքը կառուցված է մարտավարական և ռազմավարական որոշումներ կայացնելու հմտություններից, իրավիճակը գնահատելու հմտությունից, իրավիճակում կողմնորոշվելու հմտությունից։ Սրանք են այն հենասյունները, որոնց վրա
կառուցվում է զինվորական գործը եւ ես ուզում եմ մեր բոլորիս եւ հատկապես ձեր ուշադրությունը հրավիրել այս հանգամանքի վրա ես ուզում եմ որ մենք հասկանանք որ զինվորական ծառայությունը նաեւ դրանով է պատվաբեր եւ պատիվ բերում նաեւ ծառայության այս հանգամանքն է որ ես ուզում եմ շեշտել որ զինվորական ծառայության ընթացքում ձեր ձեռք բերած ընտությունները ձեզ պիտի կարողանան օգնել ողջ կյանքի ընթացքում եւ հետեւաբար մեր կառավարության պաշտպանության նախարարության գլխավոր շտաբի հիմնական խնդիրն է որ ահա այդ հմտությունները մարտավարական ռազմավարական մտածողություն իրադրությունը գնահատելու հնարավորություն եւ ընդունակություն որոշումներ կայացնելու ընդունակությունը ձեզ ամբողջ կյանքում ուղեկցի որովհետեւ ձեր հետագա կյանքի որակը կախված է լինելու նրանից թե ինչքանով եք դուք կարողանում ահա այսպիսի մտածողության բանաձևերով գործել ձեր քաղաքացիական կյանքում ինչքանով եք կարողանում որոշումներ կայացնել ինչքանով եք կարողանում ճիշտ գնահատել իրադրությունը եւ իհարկե Այս հմտությունները շատ ավելի կարևոր են, նույնքան կարևոր են առնվազն զինվորական ծառայություն իրականացնելիս, մարտական հերթապահություն իրականացնելիս, հայրենիքին պաշտպանելու գործի ընթացքում։ Դա պիտի օգնի ձեզ հաղթել։ Դա պիտի ձեզ օգնի հաղթել ոչ միայն հակառակորդին, այլև հետագայում պիտի օգնի ձեզ հաղթել կյանքի բոլոր մարտահրավերները, եւ ես համարում եմ, որ հայոց բանակը այն հիմնական տեղն է որտեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին սովորեցնում են հաղթելու արվեստը հաղթելու հմտությունը ես համոզված եմ որ ձեզնից յուրաքանչյուրի մեջ կա հաղթողի տաղանդը եւ զինված ուժերը պետք է կարողանան օգնել ձեզ որպեսզի ձեր մեջ այդ տաղանդը բացահայտվի եւ եւս մի նկատառում ես կարծում եմ որ մենք նաեւ քաղաքական մակարդակում այսպիսի խնդիր պետք է դնենք մեր առաջ։ Եվ մենք պետք է ասենք, այո, Հայաստանի բանակը պետք է լինի տարածաշրջանի ամենամարտունակ բանակը, բայց այս խնդիրը լուծելու համար ես տեսնում եմ ճանապարհը հետևյալ կերպ. հայոց բանակը պետք է լինի տարածաշրջանի ամենաինտելեկտուալ բանակը։ Որպեսզի սա լինի Հայաստանի Հանրապետությունը, պետքա հայ հանրությունը պետքա լինի տարածաշրջանի ամենաինտելեկտուալ հանրությունը։ Հայաստանի Հանրապետությունը պետք է լինի տարածաշրջանի ամենաինտելեկտուալ պետությունը։ Եվ մենք պետք է այո ամենօրյա կյանքում կարողանանք ճշգրիտ մարտավարական, ռազմավարական որոշումներ կայացնել, ճշգրիտ գնահատել իրադրությունը եւ կայացնել ճշգրիտ եւ ժամանակին որոշումներ։ Ես ձեզ ուզում եմ բոլորիդ հաջողություն մաղթել հայրենիքին ծառայության ձեր այս ընթացքի մեջ եւ ուզում եմ ասել որ հայրենիքին ծառայությունը ընդամենը ժամկետային զինծառայության 2 տարով չէ որ ավարտվում է մեզնից յուրաքանչյուրը ի վերջո նորովի է իմաստավորում կյանքը երբ որ ծառայում է հայրենիքին անկախ նրանից ժամկետային զինծառայող է սպա է նախարար է գեներալ է, լրագրող է, վարչապետ է, գործարար է, բանվոր է, ծառայող է, որովհետև չկա ավելի մեծ առաքելություն, քան հայրենիքին ծառայելու առաքելությունը եւ չկա ավելի մեծ բերկրանք, քան հայրենիքի դրոշի ներքո կրած հաղթանակի բերկրանքը, քան հանուն հայրենիքի կրած հաղթանակի բերկրանքը։ Ես տեսնում եմ ձեզ եւ տեսնում եմ որ դուք հաղթող եք, հպարտ եք, դուխով եք, ուժեղ եք եւ դուք զինվոր եք։ Պատվով կրեք զինվորի այդ կոչումը եւ այնպես արեք, որ ոչ միայն մենք բոլորս, այլև դուք ինքներդ ամբողջ կյանքում հպարտանաք այդ համազգեստը կրելու համար, որ ձեր երեխաները հպարտանան ձեզանով որ դուք այդպիսի եք։ Ես այսօր հպարտանում եմ ձեզանով եւ շնորհակալ եմ, որ դուք այդպիսի եք։ Շնորհակալություն։